Սեզ հարգելի ակնթիռներ, հետ միջօրեի ժամը 4-ն է, Future-ը կսկսենք հայերեն լուրերու հաղորդումը, նախ կփոխանցենք խորաքիրները։ Լիբանանն ու լիբանանցիները վերջին հրաժեշտ ու դանսավահին։ Առողջապահության նախարարությունը գարմիր մոմով կփակե գատնեղենի տանեյել կորզարանը։ Դխրունի ուսանողական երիտասարդական միությունը կնշե զոհված հայ երեք օտաչուներուն հիշատակը։ Գանցնինք մանրամասնություններուն։ Այսօր առավոտյան Բեյրութի կենտրոնական Մարժա Ուրջիոս եկեղեցվո մեջ դեղի ունեցավ լիբանանցի մեծանուն արվեստագետուհի Սաբահի հուղարգավորության արարողությունը, ներկայությամբ վարչապետ Թամամ Սալամին, ղարավարության անդամ նախարարներու, մեծաթիվ երեսփոխաններու, Սաբահի ընտանեկան բարականերուն, նաև բազմաթիվ արվեստագետներու, երգիչներու, լրագրողներու, լիբանանեն և արաբական աշխարհեն ժամանած պատվիրակություններու։ Սաբահի մարմինը ուսերուն վրա գետրոնական Բեյրութ ժամանեց գեսորին և եգեղեցի մութ կործեց լիբանանյան փանագի փողերախումբի նվակած երաժշտության հնչյուններուն ներքո, նաև Սաբահի երգերուն ներքև։ Հուղարգավորության արարողությունը կատարեց մարունիներու կարդինալ Փշարա Ռաի պատրիարքը, որ շեշտեց Սաբահի արվեստին կարևորությունը և անորդերը լիբանանցիներու միասնականության ամրապնդումին մեջ։ Արարողության ավարտին Սաբահի մարմինը դեղափոխվեցավ իր ծննդավայր, Ալեյ Քավարի Դադուն քյուղը, ուր քիչ ետք դեղի գունենա թաղման արարողությունը։ Արսելի մեջ կերևարված զինվորներու հարազատները դագավին գը փողոքեն նսկացական վերիվայրումներու հանքրվանմը։ Հարազատները դեսակցեցան առողջապահության նախարար Ուաել Աբուֆաուրի հետ։ Վերջինս դեղեկացուց, որ ղարավարությունը որոշած է ուղագի օրեն փանակցիլ Ջաբհաթըլ Նուսրա գազմագերբության հետ, նաև օգտվել Քաթարի նշանակած միջնորդի չանկերեն։ Այսուհանդերձ քերիներու հարազատները եւ մասնավոր ապար զինվոր Ալի Բազալի ընտանեկան բարակաները մտահոգ են։ Գգարձվի, որ Նուսրան գբահանչե Ռումիեի մեջ փանդարգված 5 իսլամիստներու ազատ արձակումը մինչև 2-7 օր, այլապես կսպառնա կորձատրել Բազալը սպանելու մահաբաժի որոշումը։ Առողջապահության նախարարությունը հայտարարեց, որ սննդամթերքի անվտանգության կծով գործողությունները, արշավը և խուզարգումները դագավին կշարունակվին։ Նախարարութենեն պատվիրակությունը 3 ուղղվեցավ ԲԿԱ-ի հրճագավոր Սենտր Թանեյել հաստատություն խուզարգելու համար անոր ցառնարանները։ Հաստատության բահագը նախ փորձած է գանխարգելել նախարարության քննիչներու մուտքը, սակայն ԲԿԱ-ի տադախազության հրահանգով գարելի եղած է թռները փանալ և մուտք կորձել հաստատութենեն ներս։ Քննիչները ապացուցած են 5 ցառնարաններ, որոնց մեկը թադարգեր, իսկ մյուսներու մեջ գտնված են սպառման ժամկետը անցած և մաքրության չափանիշերը խախտող արդատություններ։ Քննիչները ապագարմիր մոմով փակած են սառնարանները և հաստատության թռները։ Գագնգալվի, որ նախարարուհի Ուաել Աբուֆաուր վաղը թադագան հայց ներգայացնե հաստատության սեփականադիրոջ թեմ քաղաքացիներու առողջությունը վտանգելու հանցանքով։ Հանրոքուտ աշխատանքներու և փոխադրության հարցերու նախարար Ղազի Զայթեր, որ ընդունեց Բալբեք Հերմել շրջաններեն քաղաքապետական պատվիրակություններ, որոնց հետ քննարկեց քաղաքական և գենցաղային խնդիրները։ Նախարարը գոչ ուղեց ընտրելու նոր նախակահմը, որպեսզի վերաշխուժանա պետական հաստատություններուն աշխատանքը։ Զայթեր նաև թիտել դվա, որ Մուստաբալ Հոսանքին և Հեզբալլայի միջև սկսելիք երկխոսությունը կարելի է նաև ընդարձակել և անոր մեջ ներքրավել լիբանանյան բոլոր խմբավորումները, լուծելու համար երկրի բոլոր խնդիրները։ Արդակին գործոց նախարար Ժբրան Բասիլ շեշտեց հանրապետության նոր նախակահը շուտով ընտրելու և ընդրական ժողովրդավարական օրենքը վավերացնելու կարևորությունը։ Ֆրանկոֆոնի գազմագերբության ժողովի ընթացքին լիբանանի խոսքը արդասանելով Բասիլ նշեց, որ լիբանան կգտնվի փոթորգոտ հանքրվանի մեջ և շրջանային անգայունությունն ու սուրյո հարցը կվտանգեն երկրի գացությունը։ Բասիլ իր խոսքին մեջ նաև անդրադարձավ լիբանան աբաստանած սուրիացի քաղաքտաներու թղթաձրարին և թիդել դվա, որ միջազգային ընդանիքը պետք է օգնե լիբանանին, որպեսզի լիբանան օգնե քաղաքտաներուն։ Աբահովական առումով լրատվական դեղեկություններ նշեցին, որ ցեռնարումբը նետված է այսօր առավոտյան Տրիպոլիի Բեբետ Բենի շրջանի Հարբա մզգիտին մոտ նյութական վնասներ պատճառելով երկու ինքնաշարժներու։ Իսկույն միջատեպի փեմավայր ժամանած են լիբանանյան փանագի միավորները, շրջապատած են վայրը և աշխատած են հետապնդելու հանցագործները։
Հողը արյունով են բահում, իմացեք լոզունքի ներքո, սոցիալ-դեմոկրատ հնչագյան գուսակցության դխրունի ուսանողական միությունը քննահանելի նախաձեռնությունը ունեցավ գազմագերբելու հոգեհանգիստ և մոմավառություն։ Ի հիշադակ հայոց բանակի նորակույն նահատակներ Սերգեյ Սահագյանի, Ազատ Սահագյանի և Սարգիս Նազարյանի, որոնց ուղղաթիրը խոցված էր ազրբեջանական Նենք ոսոխին ցերամփ անցյալ 12 նոյեմբերին և միայն նոյեմբեր 24-ին էր, որտեղի ունեցավ անոնց աջույններ ու հուղարգավորությունը, իսկ հաջորդ օրը թաղման պաշտոնական արարողությունը եռապ լուրի բանթեոնի մեջ։ Սուրբ Գևորգ եկեղեցվո մեջ դեղի ունեցած հոգեհանգստյան արարողութեն են ետք Լիբանանի մոտ Հայաստանի արդագարգ և լիազոր տեսպան Աշոտ Քոչարյան, Հայաստանի գլխավոր հյուպատոս Աշոտ Վարդանյան, սոցիալ-դեմոկրատ հնչագյան գուսակցության Լիբանանի շրջանի վարիչ մարմնի Ադենաբեթ Ալեքսան Քեշկերյան և անդամներ, գուսակցության պատկան մարմիններ ու ներգայացուցիչներ, դխրունիականներ, հայկ բժշկի անբադանեկան միության անդամներ և համագիրներ ուղղվեցան մոմավառության, որ մեջ հոգեմփենմենի թարմանադան սրահին մեջ այս արդիվ դեղի ունեցավ հավակ։ Պացման խոսկով դիկրան Միհրանյան, որ դխրունիական փոլոր երիտասարդներուն անունով վրդովմունք և ընդվզում հայտնեց ազերիական վերջնակույն թավին իդես, բադրաստագամություն հայտնեց որպես հայ զինվոր հայրենիքի սահմանները անբիղծ բահելու, արժևորելու համար իրենց կոչումը, հանցնարություն հայտնելով միաժամանակ շարունակելու կաչ նահատակներու նվիրական գործը։ Օրվան գլխավոր փանախոս Հակոբ Գերգերյան նախ պատմական ակնարկովմա անդրադարձավ արցախյան ազատամարտի մասին և այս քոյաբայքարին մեջ հնչագյան գուսակցության ներդրումին, որ դրսևորվեցավ հատկապես Մեծն Մուրադ Ջոգադի գազմությամբ։ Փանախոսը ապա մանրամասնորեն ներգայացուց հայոց բանակի նորակույն նահատակներու մահվան մասին դվյալները, որոնք միջազգային ընտանիքին առջև հանդիսացան ևս մեկ փաստ ազերի թուրքի անվստահելիության և Նենք նկարագրի մասին։ Իր գարկին Լիբանանի մոտ Հայաստանի արդագարգ և լիազոր տեսպան Աշոտ Քոչարյան շեշտադրեց, որ մենք հայերս որպես հավաքական ազգ և իբրև պետություն մեր մեջ ուժ կդանք վերադառնալու միջազգային քաղաքական փեմ, ասելու համար, որ մենք գշարունակենք մեր հավերժական ընթացքը և վճռականենք թույլ չտալու մեր հանդեպ ոչռակորձություններ ու գրգնությունը։ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի ուղղաթիռի ոչնչացում Ադրբեջանի կողմից հերթական սադրանքն էր իրավիճակը սրելու, բանակցային գործընթացը խափանելու նպատակով, խախտելով հրադադարի ռեժիմը և դիմելով բռնության Բաքուն անտեսում է Մինսկի խմբի համանախագահների և միջազգային ողջ հանրության կոչերը ուժիչ կիրառման, հրադադարի ամրապնդման և վստահության ամրապնդման միջոցառումների վերաբերյալ, դրանով իսկ պատասխանատվություն ստանձնելով իրավիճակի կտրուկ սրման համար։ Ինչպես նշել է տարբեր առիթներով Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, նոր անկախ Հայաստանին այլևս հնարավոր չէ խաբել, ահաբեկել, պարտադրել կամ շանտաժի ենթարկել։ Դրա մասին են վկայում բազմաթիվ դեպքեր։ Դրա մասին է վկայում մեր հերոսների հատուկ գործողությունների իրագործումը, որի արդյունքում մեր զոհված տղաների դիակները դուրս բերվեցին կրակի տակից, ապացուցեցինք աշխարին, որ հայ ժողովուրդը հաղթանակում է նույնիսկ ամենածանր պայմաններում, ցուցաբերելով արիություն, կամք, վճռականություն և տոկունություն։ Հայ ժողովուրդը ուղղակի անպարտելի է, եթե աշխարին ներկայանում է միասնական ճակատով, եթե հայության բոլոր հատվածները, բոլոր խավերն ու քաղաքական ուժերը գործում են համաձայնության, փող լրացման մտնոլորդում մենք անպարտելի ենք։ Հայաստան, Արցախ, Սփյուռք միասնականությամբ, նվիրումով, համերաշխությամբ պետք է հաղթահարենք բոլոր մարտահրավերները, պետք է դիմակայենք բոլոր խնդիրներին, փառք մեր անմահ զինվորների հիշատակին։ Հավերժ փառք հայ ժողովրդի լուսավոր ապագան կերտելու դժվարին ճանապարհն անցած բոլոր ազատամարտիկներին և հերոսներին։ Գազմագերբությամբ Beirut Celebration Association-ի և հովանավորությամբ զբոսաշրջության նախարար Միշել Ֆրաունի համագործակցությամբ Լիբանանյան բանակին Բեյրութի քաղաքապետարանի ներքին գործոց նախարարության, արտաքին գործոց նախարարության, Լիբանանյան Գարմիր խաչի և քաղաքացիական ապահովական ուժերուն շուրջ 200 000 լիբանանցիներ այսօր հանուն Լիբանանի միասնականության և խաղաղության ցերկ-ցերկի դալով մարդկային շղթամը գազմեցին, որ երկարեցավ հարյուրավոր կիլոմետրեր, միջեր գրական զովուն վրա ինգած հյուսիսային Տրիպոլի քաղաքին, Ջունի, Աբա Բեյրութ, Ռաուշե, Բաթրուն և Թևի հարավ մինչև Սայդա և Սուր։
Այս ձեռնարկեն վստահորեն մասն պիտի չմնայ Լիբանանահայությունը, հետևաբար յուրաքանչյուր հայահոց շրջանի մեջ հայ երիտասարդներ եւս պատրաստ էին իրենց մասնակցությունը բերելու Hand in Hand United for Lebanon ձեռնարկին, իրենց հանձնառությունը հայտնելով Լիբանանյան հայրենիք միասնականության եւ անկախության։ Զբոսաշրջության նախարար Միշել Ֆրաուն եւս միացավ մարդկային շղթային, շեշտադրելով, որ պետությունը պետք է վստահի քաղաքացիական ընկերության ներուժին հագարակ պետական կառույցներուն մեջ շարունակվող անթամալուծիչ իրավիճակին։ Եվ այժմ ծանոթում այն ընդմիջում, որ մեի հետ միջազգային եւ շրջանային այլազան լուրեր։ Շարունակենք հաղորդումը։ Առնվազն 30 անձեր զոհվեցան եւ 100 ուրիշներ վիրավորվեցան Սուրյո մեջ, երբ ռազմական օտանավեր թիրախնդրեցին Դրայի ժասեմ ավանը։ Օտային հարցագումներ նաեւ թիրախնդրեցին Մոդագա Նաուա շրջանը, մինչ բախումներ դեղի ունեցան Խալամունի բարձունքներուն վրա։ Մարդկային իրավունքներ ու սուրյական խորհուրդը հայտարարեց, որ իսլամական պետություն գազմագերբութենեն 50 անձեր սպաննված են վերջին 24 ժամերու ընթացքին։ Այն արաբի սահմանային անցագետի մոտ դեղի ունեցած բախումներու ընթացքին։ Նշենք, որ փախումներուն իրենց մասնակցությունը բերած էին նաև միջազգային թաշինքի օտանավերը։ Քրդական Փեշմերգայի ուժերը իրենց դիրաբեդության դագարին Իրաքի Մուսլ քաղաքի հարավարևելյան շրջանի քյուղերը, որոնք ամիսներ առաջ ինգած էին Դաեշի դիրաբեդության դակ։ Քյուրդերը նաև հարցագումները սկսան գործել Էրբիլ քաղաքի մոդագա շրջաններուն վրա, ուր հավաքված էին զայրահեղական զինյալները։ Փախումներ դեղի ունեցան նաև Ռամադի քաղաքին մոտ, ուր բանակը թեմ դրավ, քանի մտաղամաս կրաված Դաեշի զինյալներուն։ Եկեբդոսի մեջ երկու ցուցարարներ զոհվեցան եւ 12 ուրիշներ վիրավորվեցան, երբ փախումներ դեղի ունեցան ապահովական ուժերուն եւ նախկին նախագահ Հոսնի Մուբարակի անմեղ հրճագումը թադաբարդող ցուցարարներուն միջև։ Ապահովական ուժեր ցերպակալեցին մոտ 100 ցուցարար եւ բռնի ուժով թեմ տրին ցույցերուն, կորցածելով չրմուղ եւ արցունքափեր գազ։ Փախումներու ագանադես դարձան մասնավորապար ազատագրության հրաբարագին մոդագա թաղամասերը։ Եմենի կառավարությունը դոնախմբություններ կազմակերպեց մայրաքաղաք Սանաի մեջ դոնելու համար ազգային 47-րդ դոնը։ Նույն արդիվ երկրի հարավային շրջանին մեջ գործող կազմակերպություններու հազարավոր հետևորդներ հասան Ադան քաղաք, ուր բահանչեցին երկրի հարավային շրջաններու անչադումը եւ 1990 թվականին առաջ դիրող գացության վերահաստատումը, երբ Եմեն միացյալ պետություն չէր, այլ բաժնված էր հարավային եւ հյուսիսային հատվածներով։ Իսրայելցիներ գրագի դվին Պաղեստինյան վարժարան Մ Բեյթ Սֆաֆա քյուղին մոտ, որ գտնվի Երուսաղեմեն թեբի հարավ, անոնք նաև ադելություն սերմանող վարգապեգիչ լոզունքներ քրեցին վարժարանի բադերուն վրա։ Սույն վարժարանը կհամարվի այն 5 դպրոցներեն մեկը, ուր գտասավան թվին թե արաբերեն, թե եբրայերեն լեզուները եւ անգնթունի պաղեստինցի եւ իսրայելցի աշակերտներ։ Վարժարանին մեջ նաև կներկայացվին պաղեստինյան թադին եւ իսրայելի պետության անկախության մասին դասեր։ Հռոմի Ֆրանչիսկոս Բաբը եզրափակեց Թուրքիա գադարած իր երրորդ այցելությունը, որուն ընթացքին իր մասնակցությունը բերավ ուղղափար եկեղեցվոհ հիմնադրության նվիրված դոնագադարություններուն եւ բադարակին։ Բաբը վերստին գոց ուղեց եկեղեցիներուն միջև համերաշխության եւ գաթողիկներուն ու ուղղափարներուն միջև համակորձակցության ամրապնդման։ Ֆրանչիսկոս Բաբը խստիվ դադարեց շրջանի քրիստոնյա փոքրամասնություններուն վրա հարցագումները եւ Բարթողիմեոս Պատրիարքին հետ ստորագրեց միացյալ հայդարարության մտակ, որ կբահանչի վերջ տալ Իրաքի եւ Սուրիա քրիստոնյաներու թեմ հարցագումներուն ու գնշե թե միջին արևելքը քոյություն չի գրնար ունենալ առանց քրիստոնյաներու։ Բաբին խոսքերով խոսքերը շեշտեցին բազմազանության կարեւորությունը։ Ֆրանսիայի նախկին նախագահ Նիկոլա Սարկոզի ընդրվեցավ Վաճագողմյան միասնություն հանուն ժողովրդային շարժումի գազմագերբության նախագահ։ Այս գահամարվի իշխանության վերադառնալու Սարկոզի առաջին քայլը։ Նշենք, որ նախկին նախագահը հագուսակցական ընտրություններուն ստացավ քվեներու 64/100-ը, մինչ իր մրցակից Բրունո Լոմեր ստացավ քվեներու 29/100-ը։ Ամերիկյան Ֆերգուսոն ավանին մեջ վերջին քանի օրերու ընթացքին դեղի ունեցած փախումներու լույսին տակ ոստիկանության ուժերեն իր հրաժարականը ներկայացուց ոստիկան Դերեն Ուիլսոն, որ անցյալ օգոստոսին սպաննած էր Սևամորտ Մայքլ Բրաունը, շրջանի թադախազը որոշած էր չհետապնդել ոստիկանը։ Այդ որոշումը թափտված էր փողոքի հավելյալ հավաքներու եւ փախումներու։ Ոստի ջնշումներուն եւ մահվան սպառնալիքներու լույսին տակ ոստիկան Ուիլսոն ներկայացուց իր հրաժարականը բահբանելու համար իր եւ իր ընկերներու կյանքն ու անվտանգությունը։
Սեսնադիպի փոքր տանավը չախչախվեցավ ամերիկյան քնետիկըտ նահանգին մեջ, երբ օդաչուն գործընծուց իր դիրաբեդությունը։ Արգածին հետևանքով նյութական որոշակի վնասներ գրեց օդանավը, սակայն մարդկային զոհեր եւ վնասներ չարձանագրվեցան։ Ամերիկյան պատգամ մարմինները հետաքննություն բացին իմանալու համար օդանավի չախչախման թերթապատճառները։ Եվ այժմ հասնելով հաղորդման ավարտին կվերհիշեցնենք մեր այսօրվան գլխավոր լուրերը։ Լիբանանն ու լիբանանցիները վերջին հրաժեշտ կուտան սաբահին։ Առողջապահության նախարարությունը գարմիր մոմով գփակե գատնեղենի տանե ելքորձարանը։ Դխլունի ուսանողական երիտասարդական միությունը կնշե զոհված հայ 3 օդաչուներուն հիշադակը։ Եվ այսպիսով գավարդենք այսօրվան մեր գիրագնորյա հաղորդումը։ Ցրեսություն։